Հետաքրքիր զուգադիպությամբ թե խորհրդարանի նախագահը, թե պետական նախարարը քվեարկել են չգործող շենքերում։ Աշոտ Ղուլյանը քվեարկել է գյուղատնտեսական քոլեջի նախկին շենքում տեղակայված 1.8 ընտրատեղամասում։ Այս անգամ մի քիչ պասիվ է եղել, բայց ամենից ընդհանուր ամեն ինչ նորմալ, թերմացություն չկա։ Դիտորդները ավելին, այս անգամ ավելի շատ են, այդ պելա պետք նշել, ԶԼՄ-ների ներկայացուցիչներն էլ, ստաված անձերը բոլոր թեկնածուների համար համակի ղեկավարի կան նաև ստաված անձեր ավականո անդամների։ Խորհրդարանի նախագահը քվեարկության եկել է ընտանիքի հետ ավելի լավ Ստեփանակերտ ունենալու համար։ Այս անգամ Աշոտ Ղուլյանը ընտրություն կատարելիս լրացուցիչ դրդապատճառ ուներ։ Ընտրվող քաղաքապետն ու ավականին պիտի կենսագործեն այն բարեփոխումները, որ քննարկում են օրենսդիրները։ Ծառայամանդրությամբ հենց առաջիկա տարիներին է նախատեսվում տեղական ինքնակառավարման համակարգի նոր մոդելի եւ դրամշակումը եւ նաեւ կիրարկումը, հետեւաբար մարդկանց սպասումները հենց այս անգամ ընտրված համակի ղեկավարներից եւ ավականո անդամներից լինելու են շատ ավելի բարձր, որովհետեւ հենց նրանց է վիճակված լինելու իրականացնել բարեփոխումների այն փաթեթը, որը նախատեսվում է առաջիկա տարիներին։ Խորհրդարանի նախագահն ասում է, որ բարեփոխումների փաթեթում Ստեփանակերտի հատուկ կարգավիճակ չի նախատեսված, բայց դա ենթադրվում է կկարգավորվի հատուկ օրենքով։ Թե տեղամասային հանձնաժողովի նախագահը, թե խորհրդարանի խոսնակը ընդգծում են դիտորդների եւ լրատվամիջոցների աննախադեպ ուշադրությունը տեղական ինքնակառավարման մարմինների այս ընտրությունների նկատմամբ։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ Հայաստանի ժամանած մեր գործընկերները եւ բոլոր նրանք, ովքեր հայտ են ներկայացրել որպես դիտորդ մասնակցելու ընտրություններ, իրենց գնահատականներով օգնելու են, որպեսզի մենք նաև կարողանանք տեղական ինքնակառավարման համակարգում եւ ընդհանրապես ընտրական գործընթացում ունեցած թերությունները բացահայտել, դրանք շտկել հետագայում եւ նաեւ աշխատել այդ ուղությամբ։ Այսօր բացվել է նաև Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի շենքի մուտքի եւ ելքի դռները։ Շենքում 2 ընտրատեղամաս կա։ Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը քվեարկեց 1.5 տեղամասում։ Ակնկալում է, որ տեղական ինքնակառավարման բարեփոխումների շեմին անցկացվող ընտրությունների արդյունքում ընտրված տեղական իշխանությունը կկարողանա ուսել տեղական ինքնակառավարման բեռը։ Գործող վարչատարածքային բաժանման պայմաններում սա երևի վերջին ընտրություններն են, ապա սա յուրօրինակ պատասխանատվության նորմակարգ է դնում նոր ընտրվելիք տեղական իշխանությունների վրա, ըստեղության բոլոր հիմքերը կան, որպիսի ահագին լիազորություններ վերապահվեն եւ իրականացվեն ՄԱԿ-ի մակարդակով, որովհետեւ ըստեղության սա նաեւ կառավարության քաղաքականության շրջանակներում է։ Քվեարկողներից յուրաքանչյուրն այսօր ընտրատեղամաս գնում էր որոշակի ակնկալիքներով, ընդհանրական ցանկությունը, որ ընտրված թեկնածուն տեր կանգնի իր ծրագրին։ Ուզում եմ, որ ցանկացած պահի լինի այնպես, երբ քաղաքացին ուզում է ինչ-որ մի բան պարզել իր համար, չգիտեմ, չլինի այնպես, որ քաշքշուկներ առաջանան, ինչպես որ եղել է նախկինում, ով ուզում է լինի, եթե նույնիսկ դա այնպեսի մի մարդ է, որ որևէ մեկը չի ճանաչում նրան, շատ աննշան աշխատանքով զբաղվող մի մարդ է, բայց չասեն, ուշադրություն չդարձնենք, սկսեն հենց նրանից, ամենա անկիրթ, ամենա անգրագետ, ամենա ցածր աշխատանք չունեցող մարդուց սկսեն ինչ որ հարցեր լուծել։ Այդ այեմ ուզում որ մեր քաղաքում փոխվի, եւ ոչ միայն քաղաքում, ուզենայի որ ամբողջ Ղարաբաղում, ամբողջ Հայաստանում, ամբողջ մեր շրջապատում լիներ այդպես։ Ակնկալում եմ իրենց ծրագրերի իրականացում, ընդերցել եմ տարբերություններ շատ կան, բայց բոլորն են լավ ծրագրեր են, ուղղակի ով էլ որ ընտրվի պետք է անպայման խոստումը կատարեն։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։